Ես միշտ ուրախ եմ լինում այն դեպքերում, երբ մեզ մոտ հյուր են լինում մարդիկ, ովքեր ինձ ընկերներ են։ Արամ Պետրին, բարի երեկո Արամ ջան։ Ես կփորձեմ զանգել կնոջս, կվերցնի ամեն դեպքում։ Բաժանորդը։ Ո՞վ Արման գյադան Արամ։ Այդտենց իրացականն է։ Ես մտածում եմ օրինակ համար կարանք զանգեն գրոմին լամինատ։ Զանգում են Գարի։ Դավայ, դու հետևում ես Նազենին, չես հետը, դուսած դե։ Որ հայտնի ճապոնացի դարբին զինագործի պատրաստած թրով էր կրվում Kill Bill ֆիլմի հերոսուի Բեատրիս Կիրանզո։ Շնորհակալություն քեզ գազ։ Հաջորդ հարցը տվեք։ Ինչ վստահություններ որ կարող եմ իմանալ, լուրջ ինքն է։ Ինքը ունի այդ ծրից նույնիսկ։ Զանգիր ասեմ 5-7 օրը Armenia TV-ի եթերում։